Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Եվ սա հենց իհարկե հիբրիդային պատերազմի հենց բնորոշ մոտեցում է, որովհետև այո, կներեք, սա իրականում հիբրիդային պատերազմ է մեր ժողովրդի հանդեպ, հենց Նիկոլ Փաշինյանի կողմից եւ իր կողմից ղեկավարվող Հ1-ի կողմից։ Իրականում դա մեր տեսակետն է, քանի որ ամեն օր այդ մարդը մարդկանց շեղում այն ինչ-որ անհեթեթ իր պահվածքով, մի կողմից, մյուս կողմից է Հ1-ը զավթած է իր դաշնակիցների եւ իր կուսակցականների կողմից, եւ իրանք ամբողջ դաշտը տիրապետում են եւ մարդկանց թույլ չեն տալի ընդհանրապես ընտրությունից առաջ, որ մենք կարողանանք ներկայացնենք թե ապագայի մասին մեր տեսլականները, թե ընդհանրապես ինչ որ խոսակցություն չի գնում նրա մասին, թե ինչ կարող ենք անել, որ փոփոխություն լինի մեր պետության մեջ դեպի իրական ժողովրդավարություն։ Իսկ սա ինչ որ կատարվում է, իրական մենք տեսնում ենք դա որպես հիբրիդային պատերազմ դեպ մեր ժողովրդի հանդեպ։ Չեք կարծում, հանրային հեռուստաընկերությունը ոչ միայն ընտրողաբար է վերաբերվում միայն քաղաքացիական պայմանագրին լուսաբանելու, այլ նաև ֆիլմերի հանդեպ, քանի որ վերջին աղմկահարույց ֆիլմը, արգելված ֆիլմ անվամբ հրապարակվեց, Պասկևիչյանի անկախության մասին ֆիլմն է, որը կարծես թե հանրային հեռուստաընկերությունը չի ուզում եթեր տրամադրի։ Սա նույնպես այդ հիբրիդային պատերազմի մասն է, երբ որ ուզում են մեր ազգայինը, մեր ինքնությունը ընդհանրապես մեջներիցս հանեն եւ սարքեն ինչ որ ամորֆ մի հատ ինչ որ ազգ, որը որ ոչ պատմություն ունի, ոչ հիշատակ ունի։ Իհարկե դա չի ստացվելու, ոչ մի կերպ դա չի ստացվելու իրանց մոտ, բայց ամեն դեպքում փորձեր իրանք կատարում են եւ դեռևս մինչ իրանք պաշտոնավարելու են, դա այդ փորձերը չի վերջանալու։ Իսկ ակնկալիքները գլխավոր դատախազությունից։ Ամեն դեպքում ակնկալիք իրական ոնց որ ասեց իմ գործընկերը չկա, սակայն սա նրա մասին է, որ իրանք պետք է հասկանան, թե Հ1-ի ղեկավարությունը, թե հանձնաժողովի ղեկավարությունը, թե ԱԱՑ-ն, թե դատախազությունը պետք է հասկանան, որ պատասխանատվություն են կրում նույնպես նույն չափով, ինչքան որ եւ Փաշինյանը։